Դիմության մոտ հարց է առաջանում, թե ինչ օրակարգ ենք քննարկում եւ ինչու ենք քննարկում։ Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության քաղաքացիների կյանքը, սոցիալական դրությունը մեղմելու հետ կապված նախագծեր։ Այդ դա ենք քննարկում։ Քննարկում ենք, թե ինչպեսին պետք է դառնա Հայաստանի Հանրապետությունը եւ նաեւ Արցախի Հանրապետությունը լավը դառնա։ Քննարկում ենք դատաիրավական համակարգի բարեփոխումները։ Շատ տարբեր բաներ են քննարկում։ Իսկ ինչ վերաբերում է, որ ընդդիմության մոտ հարց է առաջանում, թե շուրնուխի հետ կապված եւ մյուսները, ուզում եմ հիշեցնել, որ շուրնուխի սահմանների հետ կապված որոշում է կայացրել այդ թվում Վարգավաճ Հայաստան խմբակցությունը ժամանակին իր քվեարկությամբ։ Եվ եթե կա դժգոհություն, ապա կարծում եմ, որ ժամանակին Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ունեցել է հնարավորություն թե բարձրաձայն արտահայտելու տեսակետը եւ թե նաեւ փաստացի դեմ քվեարկելով արտահայտելու իր դիրքորոշումը։ Այնպիսի տպավորություն է, որ այսինքն փորձում են դիմությունը թողնել այնպիսի տպավորություն, որ միայն իրենք են սրտացավ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության քաղաքացիներով, իսկ իշխանությունը ոչ։ Բոլորովին կասկածի տակ չդնելով ձեր սրտացավությունը, բոլորովին կասկածի տակ չդնելով ձեր բարի դրսևորումները, բարի կամքը, եթե հարցեր են առաջանում, թե ինչ է անում իշխանությունը, ապա սոցիալական ապահովության նախարարը առնվազն իրենց գծով ներկայացրեց բավականին ծավալուն աշխատանք, որի մի մասը նույնիսկ չներկայացրեց։ Ուզում եմ հիշեցնել, որ կառավարությունը ամեն շաբաթյա կտրվածքով ձեռնարկում է նոր միջոցառումներ եւ նոր ծրագրեր պատերազմի հետևանքները հաղթահարելու համար։ Եվ այստեղ ոչաշունչ ելույթներով կամ տագնապի զգացողություն փորձելով հաղորդել մեր քաղաքացիներին, որևէ կերպ դրանով չենք նպաստում ավելի լավ միջավայր ունենալուն։ Ինչ վերաբերում է Հայաստանից այս օրերին, երբ սահմանը արդեն բացվել է Հայաստանից հեռացողներին, ուզում եմ հիշեցնել, որ մեկ տարի շարունակ Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիներ, ինչպես նաև Ռուսաստանում Ռուսաստանի Դաշնությունում մշտական բնակություն ունեցող անձինք եւ ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունում սպասում էին, որպեսզի սահմանները բացվեն, որպեսզի իրենք վերադառնան թե իրենց աշխատանքին եւ թե վերամիավորվեն իրենց ընտանիքների հետ։ Եվ ի գիտություն, Հայաստանի Հանրապետությունից, այո, կան մարդիկ, ովքեր գնում են իմ նշած նաև նպատակներով, բայց նաև այդ ինքնաթիռները դատարկ չեն վերադառնում։ Շնորհակալություն։